կառավարության կողմից ընդունված երկու ծրագրի շրջանակներում նախատեսվում է գույքային վնասի փոխհատուցումը իրականացնել ֆիզիկական իրավաբանական անձանց բացառությամբ անշարժ բնակելի անշարժ գույքին, որի մասով առանձին որոշում արդեն կայացվել է։ Մասնապես նախատեսվող ծրագրով նախատեսվում է վնասի փոխհատուցումը հատկացնել այն քաղաքացիներին և իրավաբանական անձանց, ովքեր պատերազմի հետևանքով կորցրել են հասարակական և արտադրական նշանակության շենք, շինություն, մարդատար և բեռնատար ավտոմեքենաներ, գյուղատնտեսական, շինարարական և այլ տեխնիկա, ձեռնարկատիրական գործունեության մեջ օգտագործվող հիմնական միջոցներ, կաթնատու և մսատու կենդանիներ, մեղվաընտանիքներ, պտղատու այգի և խաղող այգիներ։ Համաձայն որոշման մինչև 5 միլիոն դրամ աջակցությունը տրամադրվելու է միանվագ ֆինանսական տեսքով, 5 միլիոն դրամից ավել մուրակի տեսքով, որը հնարավորություն է տալուս Արցախում գործարար ծրագրեր իրականացնել, և միևնույն ժամանակ մուրակը նաև եկամտաբերություն է ապահովելու քաղաքացիներին մինչև 5 տարվա ընթացքում տարեկան 10%, այսինքն եթե ցանկություն չլինի նորից նույն ձեռնարկատիրական գործունեությունը ցավալեն, քաղաքացիները կարող են пассив եկամուտ ստանան։ Տարբեր շահառուների խմբով աջակցության չափը հնարավոր է հասնի յուրաքանչյուր վնասի փոխհատուցման պարագայով մինչև 100 միլիոն դրամի, մասնավորապես ոչ բնակելի շենք և շինությունների կորստի պարագայում։ Բացի սրանից նաև մյուս ծրագրով նախատեսում է պատերազմի հետևանքով Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում նախկինում բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց վարկային պարտավորությունների ամբողջական փոխհատուցում, իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների մինչև 50%-ի փոխհատուցում։ Մյուս ծրագրով նաև առաջիկա 3 տարիներին Արցախի Հանրապետությունում մշտապես բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց հիփոթեքային և գյուղատնտեսական և փոքր ձեռնարկատիրական գործունեության վարկերի մասով մասնակի կամ ամբողջական փոխհատուցում առաջիկա 3 տարիների համար բնակելի տների շինարարության հետ կապված։ Այս պահին արդեն 3 մասով որոշ աշխատանքներ կատարում են, նախորդ շաբաթը Արցախ այցելության ընթացքում ինքս էլ ականատես եղա, մասնապես գյուղական համայնքներում նախկինում կիսակառույց լքված տների մասով արդեն շինարարական աշխատանքներ են իրականացվում, դրա շնորհիվ նախկինում Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքների բնակիչներից մինչև 300 ընտանիք արդեն վերադարձել է Արցախ, և այդ գյուղական համայնքների նոր տներում բնակություն է հաստատում։ Ստեփանակերտում արդեն բազմաբնակարան շենքերի մասով որոշ աշխատանքներ են նախանշված, և համահայկական հիմնադրամի միջոցով քաղաքային համայնքներում մի քանի արդեն շինարարական մրցույթներ են հայտարարված, և արդեն մեկ ամսվա ընթացքում այդ մրցույթները կամփոփվեն, և այդ մասով նույնպես աշխատանքները կսկսվեն։ Պահոստային ֆոնդից Արցախի Հանրապետությանը տրամադրել 4,067,000,000 դրամ դրամաշնոր երկու ծրագրերի մասով Արցախի Հանրապետության քաղաքացիներին՝ կոմունալ վճարների, էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների սուբսիդավորման նպատակով 2020 թվականի դեկտեմբեր-հունվար ամիսների փոխհատուցման հատկացումները։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը մենք դեռ պատերազմի ընթացքում ենք սկսել, սեպտեմբեր ամսից Արցախում կոմունալ վճարների փոխհատուցումը իրականացվում կառավարության կողմից, սրա շրջանակներում ամբողջ 2021 թվականի ընթացքում շարունակվելու է սուբսիդավորումը, սրա շրջանակներում հատկացնում ենք նաև 10 միլիարդը հաշվի առնենք, մենք կարող ենք արձանագրել, որ ըստ էության նոյեմբերից այս կողմ Արցախի հետ կապված ծրագրերի իրականացման նպատակով մենք արդեն շուրջ 50 միլիարդին մոտիկ հատկացում ենք իրականացնում, ճիշտ եմ չէ՞ ասում թիվը, 50 միլիարդ, նույնիսկ եթե նախկինում 31 միլիարդ էր, գումարենք այս 10 միլիարդը, որ իհարկե բյուջետային աջակցության խնդիր է, բայց էլի ծրագրային է, գումարած 4 միլիարդը արդեն 50 միլիարդ դրամ անցնում է։